ավելի արագ, հարմար և հասանելի։ Vivaro Mobile. Կայքի բոլոր հնարավորությունները քո բջջայինում։ Բարի առավոտ, սիրելի Facebook-ցիներ, սիրելի աջակիցներ։ Այսօր մեկնարկում է 4-րդ օրը Կարոզ արշավի և վարչակարգը և վարչակարգի պարագլուխ Փաշինյանը ամեն ինչ անում են, որպեսի այս Կարոզ արշավը, որպես դասական քաղաքական Կարոզ արշավ չկայանա, և ուշադրությունը շեղում են ծրագրային պայքարից, ուշադրությունը շեղում են պրոբլեմներից, և որևէ գաղափարական բանավեճ մերժվում է։ Մեր նպատակը չէ ինչ-որ մեկի դեմ պայքարելը, մեր նպատակը չէ ժողովրդի դարդուցավը թողած հայհոյանքների մրցավազքին մասնակցելը, և կարծում եմ, մենք բոլոր մեր հակադարձողներին տալու ենք շատ կոշտ պատասխան և արժանի պատասխան իրենց պահելաձևին, բայց միևնույն ժամանակը շատ կարճ է և ժողովուրդը մեզնից սպասում է լուծումներ, պրոբլեմների լուծումներ, ծրագրերի մրցույթներ, և հենց այդ պատճառով է, որ մենք առաջարկեցինք Փաշինյանին գնալ բանավեճի մեր ներկայացուցիչի հետ, սակայն նա մերժեց։ Նա մերժեց պատճառաբանելով, որ մնացած կուսակցություններին, որ առաջարկեն, ոչ չեմ կարա 10 կուսակցության հետ գնամ բանավեճի։ Կարծեմ դա տրամաբանական կլիներ մի դեպքում, եթե Փաշինյանը խոսեր իր ծրագրերից, այլ ոչ թե առավոտից երկու հակադարձեր կամ գորգորար մեր կոմունակիցների վրա։ Դա եթե տենց որևէ նշանակություն չկա մեր կամ մնացած կուսակցությունների միջև, այդ ինչ է ես առավոտից երկու քո ծրագրերը ներկայացնելու փոխարեն խոսում մեր մասին։ Եվ երկրորդը, Փաշինյանի վկաներին ուզում խորհուրդ տալ այլ կուսակցությունների ներկայացուցիչներ Փաշինյանի վկաներին, որ մեր գաղափարական պայքարը Փաշինյանի և նրա թիմի հետ է, և կոնկրետ Փաշինյանի, և խորհուրդ կտամ ոտի տակ չընկնել, իմ պայքարը իրանց պապայի հետ է քաղաքական, իրանց քաղաքական կուրքի հետ է, այլ ոչ թե օրը 6 անգամ կարծիք փոխող որոշ քաղաքական դամբուլիզմի ներկայացուցիչների հետ։ Ես ոչ չփորձեք ոտնել մեր հետ ու գնահատականներ հնչեցնել հանրապետականի վերաբերյալ։ Մոռացել եք ոնց էիք հետ կանգնում հանրապետականի դռների տակ։ Մատևոսյանն ասում է. Մարդուն ու անասունին իրարից տարբերում է հիշողությունը։ Մեր հիշողությունը տեղն է ու կարծում եմ ժողովրդի էլ։ Իսկ հիմա ուզում եմ խոսել ըստ էության, սիրելի ժողովուրդ, չնայած նրա կողմնակիցները և Փաշինյանը խոսում են ամեն ինչից բացի ծրագրերից, ես քանի որ առաջադրվել եմ լոռու մարզում որպես ռետինգային տեխնացու, ես լինելու եմ ընտրվելու դեպքում ձեր դարդ ու ցավի, ձեր պրոբլեմների ներկայացնողը պարլամենտում, օր ու արև չեմ տալու կառավարությանը, ես կառավարության հետ որևէ անձնական խնդիր չունեմ։ Ես լինելու եմ ձեր յուրաքանչյուրի դեսպանը պարլամենտում ու բարձրաձայնելու եմ ամենացավոտ հարցերը և հետևելու եմ, որպեսզի կառավարությունն ու Փաշինյանը իրենց յուրաքանչյուր խոստացած անեն։ Ինչպես հետևողականից 7 ամսվա ընթացքում եմ քննադատել ու հիշեցել, որ ինքը ինչ է խոստացել ու ինչ է պարտական ժողովրդին, նույնը անելու եմ պարլամենտում։ Դուք կարող եք ինձ հարց ուղղել, բայց 5 տարի առաջ ինչի՞ չէր ժողովրդի դեսպանը, ինչի՞ չէր բոլոր հարցերը բարձրաձայնում։ Ասեմ, ժողովուրդ ջան, ես վերջին 7 տարիների ընթացքում եղել եմ ազգային ժողովի փոխնախագահ, ընտրվել եմ համամասնական կարգով, զբաղված եմ եղել ավելի գլոբալ խնդիրներով, պետական հարցերով, օրինակ հայ-ռուսական հարաբերություններ, Հայաստան-ՕԴԿԲ հարաբերություններ, Արցախյան հիմնահարց, ցեղասպանության միջազգային ճանաչում, եւ գիտեք որն է լավը, որ այդ բոլոր ոլորտներում լուրջ արդյունքներ եմ արձանագրել, ոչ թե ոմանց նման ամեն ինչին ասում են փայլուն է, ամեն փայլող բան չի, չէ՞ որ ոսկի է, հիմա այս մարդիկ էլ ինչ տենում են ասում են փայլուն է, ես արդյունքով եմ արձանագրել, ես Չեխիայում եղել եմ հայոց ցեղասպանության ճանաչման սկզբնավորողներից մեկը, և անհամեստություն չլինի, իմ լուրջ լուման եմ ներդրել Չեխիայում ցեղասպանության ճանաչման գործում, ես
Կիպրոսում միայնակ սկսել եմ մի գործընթաց, որը 2015 թվականի ապրիլի 2-ին ավարտվել է հաջողությամբ։ Կիպրոսի պարլամենտի 56 պատգամավորներ միաձայն ընդունել են օրենք թուրքական ժխտողականության դեմ։ Նույն է ցեղասպանության հետ կապված, նույն արցախյան հիմնահարցի հետ կապված։ Ես ապրիլյան պատերազմին եզակի պատգամավորն եմ եղել Հայաստանի Հանրապետության, որ արտասահմանից իմ ընկեր պատգամավորներին բերել եմ այստեղ իմ ընկերների հաշվին, բյուջեի հաշվին չէ, իմ ընկերների հաշվին ու իմ համեստ գումարների հաշվին, դա էլ ասեմ, որ իմանաք, ու գնացել ենք առաջնագից, ու 2 օր եղել ենք Արցախում հայ զինվորի կողքին, որ ամբողջ աշխարհը այդ եվրոպացի պատգամավորների միջոցով, հույն ու լատվիացի ու կիպրացի պատգամավորների միջոցով իմանա Արցախի ժողովրդի արդար դատի մասին։ Սա արդյունք է, թե արդյունք չի։ Կարծում եմ արդյունք է, բայց որոշ մարդկանց նման չեմ ասում, էլ ես եմ արցախյան ապրիլյան պատերազմի հերոս։ Կան չեմ մարդիկ, Գեորգ գծում խրամատ են փոյի, ասում են մենք մասնակից ենք։ Դե եթե տենց է, մենք էլ մի 2 օր առաջնագծում ենք եղել մեր զինվորների կողքը, և այդ օրերի ընթացքում միշտ դրսից պատգամավոր ենք բերել, Ստեփանակերտից էլ համարյա տուն չենք եկել։ Ինչ ա, մենք էլ ասենք, մենք էլ ապրիլյան պատերազմին մասնակից ենք։ Իհարկե ոչ, կարծեմ սա ամուտ է։ Եվ այս ընդամենը 1% ունեմ իրականացրած աշխատանքի, որ ես ահել եմ և ցեղասպանության միջազգային ճանաչման, և ժխտողականության դեմ պայքարի, և ապրիլյան պատերազմի ժամանակ, և արցախյան հարցում, և Հայաստանի արտաքին շահերը պաշտպանելու, պետականության շահերը պաշտպանելու, որևէ ոլորտում, որը վստահված է եղել ինձ, Հայաստանի Հանրապետությունը, բացի հաջողությունից հաղթանակից, որևէ բան չի գրանցել։ Պակիստանի նման հզոր ատոմային երկիրը ամեն ինչ անում է, որպեսզի կարողանա դառնալ ՀԱՊԿ-ի խորհրդարանական վիայժողովի դիտորդ անդամ, Հայաստանի Հանրապետության պատվիրակության, և անձամբ ին որպես պատվիրակության ղեկավարի ջանքերով 2 անգամ կռիվների արդյունքում քաղաքական վետո է դրվել, և Պակիստանը, որը հզորագույն երկրներից մեկն է ատոմային, չկարողացավ մուտ գործել այդ կազմակերպություն։ Ինչու՞, որովհետև ապրիլյան պատերազմի օրերին 4 անգամ Ադրբեջանի սատարող հայտարություն էր արել, և եզակի երկիրն է, որ չէ ճանաչել Հայաստանը, ու տենց կարող եմ հարյուրավոր օրինակներ բերել։ Եվ ուրիշների նման չեմ գնացել այդքան բան արել ու եկել PR-վել, ասել ժողովուր, բա գիտեք, ես դա ընդունել եմ որպես իմ պարտականություն։ Եվ ինչպես տենց ազնիվ և ամենակարևորը արդյունավետ ծառայել եմ Հայաստանին այդ պոստում, հիմա է ծառայելու եմ յուրաքանչյուր իմ ընտրողին պարլամենտում, աշխատողերի հարցերն եմ բարձրացնելու, կրկնում եմ, թեղուտի հետ կապված Փաշինյանի ասածը բլեֆ է, հերթական անգամ խաբում է, դա սուտ է, եթե սուտ չի, թող մինչև դեկտեմբեր 9-ը թեղուտը բաց է։ Իրանք փակել են Ալավերդին, հիմա ասում եմ, դեսենսենես պտի աշխատի, ինչը պտի աշխատի, երբ պտի աշխատի։ Մարդիկ փայտ չունեն վարելու, մարդկանց չեք թողում փայտ բերեն։ Ես դեմ եմ, որ մարդիկ անտառը կտրեն և հարստանան, բնապահպանությունը անտառը մեր աչքի լույսն է, բայց միևնույն ժամանակ դեմ եմ, որպեսզի գյուղացին չկարողանա իր ընտանիքի հոգսերը հոգալ կենցաղային, բայց ձմեռը այսօր գյուղացին ինչ ա վարելու, եթե դու թույլ չես տալի, որ գոնե նա իր տունը տակ հասնի, դու պարտավոր ես այլընտրանքային վարելիք տաս։ Բազմաթիվ տենց հարցեր կա, ժողովուրդ ջան, մենք դրա մասին կխոսենք հանդիպումների ընթացքում, վաղվանից ձեզ սկսելու եմ արդեն գյուղական համայնքներում հանդիպումներ, այսօր էլ լոռու մարզում եմ դեռ, կհանդիպեմ իմ կողմնակիցների հետ, և վաղվանից ավելի մեծ թափով կսկսենք գյուղական հանդիպումների շարքը։ Իսկ իմ սիրելի երևանցիներին, ինչպես իմ սիրելի լոռեցիներին, ամենայն բարիք եմ մաղթում, լոռեցիներ ջան, ով ուզում է ինձ ընտրի և ուզում է ձեր հարցերը բարձրաձայնի և կառավարությունը քննադատար չտա, որպեսզի ձեր խնդիրները լսելի լինեն պարլամենտում, ընտրեք թիվ 1 քվեատերտիկի 8-ը, 1-ի 8-ը, իսրայելը երևանցիներ, բոլորը, ամբողջ Հայաստանի Հանրապետությունում, ես տանեմ հարյուրավոր նամակներ, ահազանգեր, որ Բաշար Մազանովին ո՞նց ընտրենք, համար 1 ամբողջ Հայաստանում ընտրեք, դա ես եմ, համար 1 քվեատերտիկը ես եմ, ով ուզում ես լինեմ պարլամենտում, համար 1 քվեատերտիկը վերցրեք և ընտրեք, ամենայն բարիք,
կհանդիպենք երեկոյան։ Աստված ձեզ պահապան։